Ամուր տիկին հայտարարեց, ասես 11,000 դասադիկ է գնացել, հետո էլ ասես եւ սխալ է դասիրակել այդ աղջիկներին դու շատ լավ գիտես, որ այդ անուղեղ կնոջ մասին բառնել առաջի անգամ եմ ասում, մինչև հիմա ոչ մի որակավորում չէի տվել. Անուղեղը գիտես ինչի համար, անուղեղը, որովհետև նա կատարում է հայրենակործան մի ծրագիր, որ իրեն ուրիշն է տվել, բոլոր նրանք գիտես ինչ կա, մարդը Աստծո պատկերով եւ նմանողությամբ ծնված մարդը սկսում է սատանային ծառայել այն ժամանակ, երբ նա մտավոր կարողություններ այնքան ցածր են, որ բարձր գաղափարներից անմասն է մնում, որտեւ մարդ իր պատկերով եւ նմանողությամբ Աստված մարդուն իր պատկերով եւ նմանողությամբ ստեղծելով, այսինքն օժտել է նրան բանականությամբ եւ կամքով, դա է բանականություն եւ կամք եւ իր նման ազատ. Եթե մարդը չունի բանականություն, կամք եւ ազատության գիտակցություն, նա Աստծո պատկերը չի։ Իսկ ովքեր բանական ունեն, բանականություն, բանական արարած են, Աստծո պատկերը եւ նմանողությունը, նրանք չեն կարող իր հայրենիքի դեմ պայքարել։ Նրանք չեն կարող ծառայել իր հայրենիքին, որտեւ Աստված մարդկանց հայրենիքներով է ստեղծել։ Ազգ ինչ է նշանակում։ Ազգ նշանակում է տեսակ։ Ազգի, ազգի տեսակ, տեսակ, հաց ազգի, չգիտեմ, տարբեր ազգի։ Ազգերին ստեղծել է Աստված։ Ազգերի բնակավայրերը կոչվել են, այն տարածքները, որոնց տվել է Աստված ազգերին, կոչվել են ազգերի հայրենիքներ։ Բոլոր նրանք, ովքեր ազգերին ստորացնում են, դարձնում են ամբող, իսկ ազգերի հայրենիքները զիջում են թշնամուն եւ զրպարտում են ազգերին եւ ազգերին դրդում են նյութապաշտության եւ երկիրը ոչնչացնելուն, անուղեղ են։ Դուք միշտ պետք է հիշենք մենք մի բան, ես պետք է այդ հոդվածը նորից միտեղ երևի արտատպեմ, ժամանակին արտատպել եմ, Ռաֆայել Պատկանյանի «Խելք և խորամանկություն» հոդվածը, Ռաֆայել Պատկանյանը «Էջուկեսանոց» մի հոդված է գրել, հանճարեղ հոդված է, «Խելքի և խորամանկության» մասին, սրանց նմանության և տարբերության, խորամանկները բոլորին խափում են, թվում է խելացի են, բայց հեռանկար չունեն, նա սա բերում է նաև պետությունների օրինակով, բերում են ժամանակվա գերմանական իշխանություն, իր ասվա Գերմանիան խելացի ղեկավարներ ունի, խելացի քայլեր է դիմում և ծրագրեր է իրականասում, նա կհաղթի, և բերում է այլ պետությունների, որոնք խորամանկության են դիմում, հատկապես արևելքի, չգիտեմ, այս մեր թուրքերին եւ այլն, նրանք անընդհատ ասում են պետք է պարտության մեջ նահանջեն եւ դեպի հետ կնան կործանվեն, խելացիները հաղթեն, նույնն էլ մարդու մեջ է, խելքի եւ խորամանկության նմանությունը շատ հաճախ այնքան, այսպես ոնց ասեմ, նմանակ, նա նման է, բայց նույնը չէ, նմանը դեռ նույնը չէ, դրա համար էլ Աստված միշտ զգուշացնում է, ասում է, իմ պատկերով, իմ խոսքերով, իմ անունով շատերը կգան, թվում են նման են, բայց նրա հետևից մի գնացեք, այստեղը որ ստապության կոչ է արվում մարդկանց բոլորին, դուք նմանը և բնօրինակը տարբերեք իրարից, պետության ղեկավարին և ղեկավարի պաշտոնը զբաղեցրած հայրենիքի դավաճանին իրարից տարբերեք, որովհետև այն մարդը, որ իրեն հայտարարում է երկրի վարչապետ և ձեզ բոլորի ղեկավար և սիրում է բոլորիդ, բայց բոլորից զավակներին ամեն շաբաթ սպանում է և մեծացնում է Եռաբլուրը և տարբեր գյուղերի մեր գերեզմաններ և ողբն ու վիշտն է հայոց երկրի շատացնում, արցունքի հեղեղ է հոսում հայոց երկրում, նա չի կարող լինել խելքի կրող, դրանք անուղեղներ են, որովհետև ուղեղը խելքի մեջ է, խելքը ուղեղի մեջ է, իսկ խորամանկությունը ուղեղի մեջ չէ, ուղեղին փոխարինող աննան, ախր պետ չի այդպեսի հարցերին ստալ, աննան մի մեծ ծրագրի մեջ դերակատա ինչ-որ դեր ունի, այդ ծրագրի մեջ իրեն ասում, ինքը գնում է, դեր է կատարում է, մենակ աննան չէ, չգիտեմ, այդ սրանց այդ մեյմունները կան, խորհրդարանի պատգամավորներ են, ազգային ժողովի պատգամավորներ են, նախագահ է մեծագույն մեյմունը, որ մարդուն բռնել է տալիս, գնում երեսին թքում, հետո ներողություն խնդրում, չգիտես ումից, դու ժողովրդից ինչ ես ներողություն խնդրում, դու նախ այն մարդուց ներողություն խնդրի, որի երեսին թքել ես, և հետո նոր ժողովրդից, որ ժողովրդ, այս կապիկություն է, և վարչապետ այդ կանից հետո
Վարդ իրենց հոգևոր հայրը հասկացա որ սա պետությունների պատմության, պետությունների ղեկավարությունների պատմության մեջ չլսված պիժոնության տեսակ է, չլսված անմագարտակություն է։ Այսպիսի քայլի դիմող ազգերին պետականությունից զրկում են։ Այսպիսի ղեկավարներ ունեցող ազգերը պետականություն ունենալու իրավունք չունեն, պատմության մեջ այդպես է։ Պատմության մեջ պետությունները կործանվում են իրենց ղեկավարների բարոյազրկման հետևանքով, որտեղ բարոյազրկումը տանում է ամեն մի աղե, նաև այլ բաների, բարոյազուրկ ղեկավարները պետությունների և ծախուի են, և երկրի մասին չեն մտածում, և ժողովրդի մասին չեն մտածում, և բանակ չեն ստեղծում, որտեղ նրանք բարոյական խնդիր չեն հետապնդում, անձնական խնդիր են հետապնդում։ Հիմա սրանց մասին անձնական երբ հարցեր ես տալիս, ես ընդհանուր ես պատասխանն եմ տալիս։ Սրանք, օրինակի համար, այս խոսքը հաճախ կրկնվում է անընդհատ, գրում են, դնում են ցանցերում, բայց ոչ ոք էլ չի, չէ՞ այդ մասին մտածում, ասենք Չերչիլի խոսքը, մի ժողովրդ, մի պետություն կործանելու համար հարկավոր է ունենալ մի քանի դավաճան և բազմաթիվ հիմարներ։ Հիմա ցավոք պարզվեց, որ եթե մենք բազմաթիվ դավաճաններ ունենք, ոչ թե մի քանի, և դրանցից ավելի շատ հիմարներ, հիմար է այն մարդը, այն տղամարդը, այն գյուղացին, երբ կանգնում է, հետաքրքիր է, չէ՞, և գալիս է մեկ ուրիշի, կինը, ում կինը ուզում է լինի, մի օտար կին իրենց համար, գալիս հայ տղամարդկանց շարում է գյուղի մեջտեղում, ահա այսպես են բարոյազրկում մարդկանց, և մատ է թափ տալիս, և նախատում, և ասում է, ինչու՞ չեք գնացել պատերազմ, սա տեսնում եք բարոյազրկման մագարտակը, դու ո՞վ ես, այ աղջիկ ջան, դու ո՞վ ես, ինչացու ես, սա նույնիսկ վարչապետը ասելու իրավունք չունի, որևէ մեկ ասելու իրավունք չունի, ես հետո հայ տղամարդկանց եմ դիմում, ձեր կանայք, որ ձեր դեմ, ձեր մի խոսք, չգիտեմ, մի քիչ ավելի կոշտ են պատասխանում կամ ընդդիմանում են, կամ ձեր մի խոսքը չեն կատարում, տղամարդը դառնում, գոռոցները տկցում, գլուխները, ձերքերը տկցում սեղանին, բա ուրիշի, անուղեղ, բարոյազուրկ կնոջը, ինչպես թույլ տվեցիք գալ ձեզ նախատել և խայտարականել, բարոյազուրկ եմ ասում, որովհետև հետ ես իմաստով, անձնականին չի վերաբերում, բարոյազուրկ են նա, ով իրավունք է իրեն վերապահում, գնալ և ուրիշին, այդ կինում, ուրիշի տղամարդկանց դաս տալ, չունենալով դրա որևէ իրավունքը, եթե ուսուցիչ լիներ աշակերտներին ասել կհասկանայի, եթե ղեկավար լիներ ենթականներին ասել կհասկանայի, բայց դու ո՞վ ես, ի՞նչ հանգամանք ունես բացի Նիկոլի կինը լինելուց, ինձ բացատրի, որ դու գնում ես այդ տղամարդկանց վիրավորում և ստորացնում, սա է բարոյականության պակասը, բարոյազրկության, իմ մոտ բարոյականությունը երբևէ շատ լավ է, շատ հենց հետ է, առավել ևս, եթե ես ժողովուրդը Նիկոլին հանդուրժում է և թույլ է տալիս, որ Նիկոլը իր կնոջը նման իրավունքներ տա, ես ժողովուրդը անընդհատ պետք է լացի ողբա և հաշվի տես շապատը քանի դիակ բերեցին, ցավոք դա է մեր վիճակը, հասկանում եք, եկել մտել են Հայաստան, գյուղացիները ասում են, մեր գյուղ են մտել, կանգնել են, ձեր են առնում հայերին, հայկական տարածքներում, չգիտեմ, ամրաց դիրքեր են ստեղծում, ամրություններ են ստեղծում, հայոց խորհրդարանը քննարկում է սրան կամ նրան պատժելու, իրավունքից զրկելու, ձայնը անձեռնմխելիության իրավունքից զրկելու մի արժանավոր մարդու, որը կռվել է բոլոր պատերազմներում 44-օրյա, այդ ողորմելի տականքների գոյությունը, գոյության իրավունքի համար է կռվել դիրքերում, որոնք այստեղ առանց ամաչելու ձեները գլուխներն են գցել աշխարհով մեկ, թե ինձ ծեծեցին, և մի բան էլ նվնվում է, թե ձերքին էլ չգիտեմ ինչ կար, որ դրանով խփեց, ես գրեցի, կար ժամանակ, երբ այդ տղամարդը ամաչում էր, աստամյակներ անց կամաչեր խոսել այն մասին կամ վատ կզգար, եթե մեկը իրեն հիշեցներ, որ իրեն խփել են որևէ տեղ, բայց հիմա ելել ինքն է լացում, վերկը ցույց է տվել, կապ կպել է, ելել էկրանը ընկել, ասում է ինձ խփեց, ծեծեց, խորը խփեց, ինչով խփեց, ահա ես է բարոյական մագարտակը, իրենց ոչ միայն
որպես խորհրդարանի անդամներ են այդպես բարոյազուրկ, այլ որպես մարդ ընդհանրապես բարոյազուրկ են։ Օրինակ, նարկոման մեկը, այլասերված այլանդակ մի կապիկ, ելնում ասում է, լեզուդ կկտրեմ, ականջներդ կկտրեմ, դու ով ես այդ պիժոն, այն նարկաման, դու ով ես, ում շունն ես, էստեղ մի ասա, ես է մեր իշխանությունը, քանի դեռ ես է մեր իշխանությունը, Անժելա ջան, դες մեր դախտական զրույցում ասում էիր, ես կան սպանում են, ես կան վիրավոր, ես ինչ այ կատարվում բան։ Անժելա ջան, ես էլ մի հատ անեկդոտ պատմեցի, որ էկրանում չեմ ուզում պատմել։ Քանի ես եմ մեր իշխանությունը, միշտ լինելու է։ Զոհերի թիվը շատանալու են։ Գիտես ինչ են շատանում, որովհետև ոչ ոք չի բողոքում, որ շատանում են։ Ընդամենը զոհի տերն է բողոքում։ Դու տեսել ես, որ բացի զոհերի ծնողներից զանգվածաբար ժողովուրդ ելնի, մեկ զոհված հայ զինվորի համար ելնի իշխանության դեմ բողոքի։ Արդեն ընտելացել ենք, որ զոհվածների ծնողները իշխանության դեմ կառավարության շենքի դեմ բողոք են անում։ Այն մարդ ինչու են մենակ զինվածների ծնողները բողոք անում։ Այդ զոհվածները մենակ իրենց ծնողների համար են զոհվել։ Քանի այս գիտակցությունը կա, քանի մեր մեջ կա էգոիզմը, նյութապաշտությունը, անձնապաշտությունը, քանի հայրենիքի գաղափարը չի հաղթել այս երկիր գաղափարին, մենք չենք կարողանա։ Դրա համար երկիրը փրկելու համար այսպիսի վիճակներում Դաշնակցությունը 1921 թվականին ստեղծեց մի մարմին, նորից անդրադառնամ, որը 5-րդ տարի փիլիսոփայությունն էր իրականացում, վասն հայրենիաց, վասն հավատո, այդ փիլիսոփայությունն էր իրականացում 21 թվին անաստված բոլշևիկների դեմ, դարձյալ հավատ և հայրենիքի համար էր կրվում։ Եվ դա մարմինի անունը դրվեց հայրենիքի փրկության կոմիտե, որտեղ կոմիտե է կարևոր, այդ շարժումներից, այդ ճակատներից, այդ խորհուրդներից հեռացեք, դրանք անորոշ բաներ են, շարժումներ են, տեսնում ենք, այս թաղից են թաղեք շարժվում, կոմիտեն գործողություն է, գործադիր մարմին է, եթե դու դնում ես հայրենիքի փրկության կոմիտե, ապա կոմիտեն պետք է գործադիր մարմին դառնա և գործ անի, իսկ եթե շարժում է, անընդհատ շարժվելու է, անորոշ ուղություններով, անհասկանալի շարժումներ է անելու, հոգեկան հիվանդության հասանք այդ շարժումների, ճակատների, ՀՀՇ-ների, չգիտեմ այդ շարժումների ձեռը, վերջացրեք սա, հայրենիքի փրկության կոմիտե պետք է ստեղծել և այդ կոմիտեն ես 20 թվականին քեզ էստեղ ասացի եթերում, հայրենիքի փրկության կոմիտեն Երևանում գործ չունի, հայրենիքի որ հատվածն է վտանգված, այն հատվածում պետք է լինի նրա նստավայրը, չգիտեմ, Սյունիքում պետք է ընտրել մի քաղաք հարմար, գործի համար, Գորիսն է դա, Ղապանն է, չգիտեմ, Սյունիքն է, իրեն կոմիտեն պետք է որոշի, մի նստավայր պետք է կոմիտեն ունենա, և ընդդեմից իր լրատվամիջոցները, իր ցանցը, բոլոր մարզերում իր ենթակոմիտեները և սկսի գործել որպես ալտերնատիվ, այլ ընտրանկային իշխանություն, երկիրը փրկելու համար, ոչ թե իշխանապողության համար, և երբ նա կկարողանա ժողովրդին հանել թշնամու դեմ, ժողովրդին հաբերել այն գիտակցության, որ երկիրը պետք է փրկել այնտեղ, երբ երկրի փրկության գաղափարը կմտնի ժողովրդի մեջ և ժողովրդը կելնի հայրենիքը փրկելու, արդեն հայրենիքը, այն ժամանակ իշխանապողությունը խնդիր չէ, այս իշխանությունները ինքնուրույն կվերանան, կոչնչացվեն, պատմության ասպարեզից դուրս կգան, իրենց ճակատագիրը նոր իշխանությունները կորոշեն, չգիտեմ, օրենք կա, պետություն կա, բայց հայրենիքի փրկության կոմիտեն հայրենիքի գաղափարով, և վասն, ես ասում եմ, նաև 5-րդ տարի գաղափարը, հայրենիքի փրկության կոմիտեի դրոշին դարձյալ պետք է լինի գրված վասն հայրենիաց, վասն հավատո, որտեղ այսօր ամբողջ աշխարհը անհավատներով, հասկանում եք, անհավատների բանակներով հարձակվել է հավատավորների վրա, անհավատ մարդը չի կարող հայրենիքի համար կրվել, հավատն է զինվորի ուժը, մենք ունեինք եկեղեցիներ, զորաց եկեղեցիներ, հիմա էլ Պրոշյանի ճանապարհին մի հատ կառուցվել է, գիտես, Երևանում կա զորաց եկեղեցիներ, զորաց եկեղեցիների ծառայում էին ճակատ գնացող զինվորներին, հիմա մեր երկրում ստեղծել են սատանաների մի ահռելի զանգված կարույցներ, բաց հասարակություն անվան տակ, և բաց են թողել մեր եկեղեցու, մեր տաճարների, մեր հավատավոր ժողովրդի վրա, և խեղաթյուրում, այլանդակում, հայոյում, զրպարտում փնովում են։
հասկանալի է ինչ ծանր կացության մեջ ենք հայտնվել։ Մենակ այն չէ, որ մենք չենք կարողանում ճակատ պահել։ Մենք ճակատ չենք կարողանում պահել, որովհետև թիկունք չունենք, որովհետև թիկունքի գիտակցություն չունենք։